հիմա մենք կզրուցենք Հայաստանի առաջին օմբուդսմեն Լարիսա Ալավերդյանի հետ, Տիկին Ալավերդյան, մենք տեսնենք, որ նախ այս իրադարձությունների մասին կառավարությանից մեկ ժամ առաջ են մեկնարկում, տեղեկանալով, որ այս ակցիա իրականացվում, սա առասարակ ինչի մասին է խոսվում և խոսում և նաև։ Շնորհակալություն հարցի համար։ Նայեք, ես եկել եմ այստեղ շատ պարզ մի պահանջով։ Առաջինը, այն, որ ուժի մեջ է դեռ 10 նոյեմբերից 20 թվականին, հրաժարականը ոչ միայն վարչապետի պաշտոնի պաշտոնը զբաղեցնող անձրևան, այլ ամբողջ կառավարության, թող որևէ մեկը չկասկածի, որ իրենք մասնակցում են այսօր թուրք-ադրբեջանական ցեղասպանական քաղաքականության սպասարկման մեջ։ Ով ուզում է լինի, ինչ նախարար ուզում է լինի, այսօր նա սպասարկում է դա, եւ այդ առումով մասնակցում է այսօրվա Արցախում ապրող խաղաղ բնակչության ցեղասպանության մեջ, ուրիշ անուն դա չունի։ Դրա մասին զգուշացրել է իդեպ Լուիս Օկամպոն, ասել է, որ ահա այս պասիվ, այս շրջափակում կոչվածը, որը ևս ցեղասպանական գործողություն է, դրան հետևելու է ակտիվ ֆազան, երբ որ ուղղակի անցնելու են մարդկանց սպանությունների, եւ մենք փաստորեն տեսնում ենք, որ այսօր մենք արդեն ունենք հարյուրավոր զոհեր եւ հարյուրավոր, եթե ոչ հազարավոր վիրավորներ, էլ չեմ ասում հազարավոր մարդիկ, որոնք ստիպված լքել են իրենց բնակավայրերը, եթե սա ի պատասխան նրան, որ իրենք պատրաստ են ամսի 19-ին բացել երկու, մեկը ճանապարհ, մեկը միջանց, վրա է հասնում բարիս բունեմաստով ցեղասպանական ագրեսիան, ուր է Հայաստանի Հանրապետության կառավարությունը կրկնում է, որպես ոչ թե ուղղակի այս 28 քարիզքը, այլ որպես երակողմ, հայտարարության կողմ, ինքն էլ է ստորագրել դրա տակ։ Ես պահանջում եմ, որ այստեղ ջահել, ջիվան, ասում եմ, նայում ես նախշուն հագնված, այսքան մարդիկ գնան եւ մասնակցեն Բերձորի ճանապարհի բացմանը։ Համոզմունք ունեմ, որ եթե Հայաստանը մտնի այդ պահանջով, բացվելու է այդ ճանապարհը, իմ համոզմունքն է, այսօր Բերձորի ճանապարհը փակողը Հայաստանի կառավարությունն է։ Եվ չկա այդպիսի բան, որ չկարողանանք այսօր պաշտպանել այնտեղի խաղաղ բնակչության կյանքի իրավունքը։ Ես մենք ստեղ կանգնել եք, առավոտ լավ, առոք փարոք հաց ենք կերել, եկել ենք, մենք հասկանում ենք, որ ինչ է սպասում այդտեղ խաղաղ բնակիչներին, ասենք մի 20,000 մարդիկ այնտեղ կարգնակի պաշտպանության, բա մնացածների կյանքի իրավունքը ո՞վ պետք է ապահովի։ Հիմա չի կարելի, ես առավոտվանից ստանում եմ այնտեղից հա այդ զանգերը, լավ չեք կարողանում, դե ջանդամ ձեր կարողությունները, ինչու չեք կարողանում, ինչու չեք մտնում այդ խնդրի տակ, ինչու չեք բացում այդ միջանցքը, որ դուրս գան երեխաներն ու կանայք առաջի հերթի։ Տիկին Ալավերդյան, հատկապես այսօր կառավարության ինստին Փաշինյանը հայտարարեց, որ իրենք պատրաստ են ընդունել արցախցիներին, սակայն այդ գործողություններով իր խոսքով կնպաստեն Արցախի հայաթափմանը։ Ուրեմն այ ինչ արել է այդ անձնավորությունը 2018 թվականից պատրաստ ծրագրով եկած, ոչ միայն հայաթափումն է, այ հայասպանությունն է, այս մահաբեր կառավարությունը առաջի սպորվանից բերում է արյուն Հայաստանի վրա, եւ իր այդպես սրտացավությունը հերթական կեղծիքն է, եւ ես ցավում եմ այն մարդկանց համար, որոնք ոչ այսօր ոչ միայն լսում են, այլև հավատում են այդ կեղծիքին։ Նա, ով որ մտածում է հայաթափություն տեղի չունենա, ուղարկում է այնտեղ այնպիսի ուժեր, որոնք բանակ չեն, բայց կարողանում է իր բարեկամ ասած նախագահների հետ, որոնք 3 հերթական անգամ ուղարկել են իրենց ներկայացուցիչները, խորը ցավակցություն, շատ մեծ ցավակցություն, անհանգստություն հայտնելու փոխարեն պահանջի, որ գան եւ բացեն, կրկնում եմ, կին եւ երեխաներին դուրս հանելը այսօր պարտականություն է հակառակ պարագայում, այդ անձը, որը դա հայտարարում է, իր ձերքերը առանցել արյան մեջ են 20 թվականից սկսած եւ շարունակում է միջ այսօր։ Այսօրվանից հետո ինքը լինելու է եւ երեխաների սպանդին ներկայացնող անձը, եւ թող նա չբացատրի, որ իրեն ձերքով չէ եւ իրա այդ պիղծ շրթերով չէ
ասված եւ մնացածների համար կներեք ականջին օդածրած, որ ինքը անձամբ ինքը ճանաչում է Արցախը Ադրբեջանի կազմում։ Դա չի հայաթափումը։ Հայաթափումը որն է, երբ որ դու չես ճանաչում արդեն իր ինքնորոշումը իրականացրած հանրապետության գոյությունը, դա չի հայաթափումը, դա չի իր գործողությունը։ Ինչի է ուզում հիմա քողարկել իր այդ կերտը։ Ես առաջարկում եմ, թող իր տղային ուղարկի հիմա այնտեղ պատերազմելու եւ պաշտպանելու եւ այդ բերձորի ճանապարհը բացելու։ Ինչ է իրենը համով է, իսկ մերը ձերի է։ Ես այնտեղ ունեմ եղբայրներ իրանց երեխաների, թորների հետ միասին։ Ես դրա մասին ամենավերջումն եմ ասում, որտեղ ինձ համար թանկ է ցանկացածի այդտեղ կյանքը։ Մենք հիմա ունենք այդ մահերը Արցախում, թե չունենք, ունենք։ Դա հայաթափում է, թե հայը ոչնչացում է։ Իսկ այդ ֆոնին, որ հայտարարում են մեխանիզմներից է խոսում, ասում եթե միջազգային մեխանիզմներ ապահովվեն, հայաթափում չի լինի։ Ես պետք է ասեմ, որ Հայաստանը, որը ինչ է հիմա, ճանաչում է այդ ոչի կողմը, գնացում է այդ կողմը։